Հարգելի գործընկերներ, ես կրկին ուզում եմ անդրադառնալ գառնան աշխատանքների մեկնարկի սեզոնին։ Մենք վերջին խորհրդակցության ժամանակ քննարկում ունեցել ենք այդ թեմայով կրկին, և կարծես թե կանխատեսումները մեզ թույլ են տալիս նաև ասել, որ ջրային ռեսուրսների առումով եղանակային պայմանները գոնե այս պայդրությամբ բարենպաստ են, և ջրային ռեսուրսների կուտակման խնդիր կարծես թե չեն ունենա, բայց պարոն Պապիկյան և պարոն Քերոբյան մենք խոսել ենք, որ ջրային ռեսուրսների ճիշտ արդյունավետ բաշխվածության հետ կապված պետք է շատ լուրջ աշխատենք, որպեսզի այո, պարոն Քերոբյան, խաղագործները դուք մթերման սեզոնին եք նկատի ունենում, բայց շատ հաճախ լինում է, որ ոչ միայն խաղագործները, այլև գյուղատնտեսության ամենատարբեր ոլորտի ներկայացուցիչները ստիպված են լինում ճանապարհ փակել ոռոգման պրոբլեմների հետ կապված, մասնավորապես ընդ որում հետաքրքիր բան կա, նաև ոռոգման սեզոնի մեկնարկի հետ կապված են երբեմն հակասություններ և հակադրություններ առաջանում, այնպես որ պետք է հույս ունենալ, որ այս տարի մենք կկարողանանք ամեն ինչ անել, որպեսզի ոչ խաղագործները, ոչ լոլիկագործները, ոչ այգեգործները ստիպված չլինեն իրենց ձայնը լսելի դարձնելու համար ճանապարհներ փակել, ակցիաներ անել, չնայած ակցիաների իրավունքը որև մեկը չի վիճարկում, բայց այդ մարդիկ իրանց աշխատանքից են կտրվում ի վերջո, և այստեղ շատ կարևոր է էլի երեք Արագածոտնի մարզում մի քանի տեղ, երբ որ կանգառ ունեցանք, մարդիկ մեր ուշադրությունը հրավիրում են դրա վրա, ասում են, երբեմն տպավորություն է, որ մենք մայիսին ենք հիշում, որ մարտին գյուղատնտեսական աշխատանքները սկսել են, ընդ որում մարզեր կան, որ ավելի շուտ են սկսում եղանակային պայմաններից էլ, և ես հույս ունեմ, որ պարոն Պապիկյան և պարոն Քերոբյան այս հարցը մշտապես կլինի ուշադրության կենտրոնում, այսինքն այստեղ լսելիության խնդիրն է, և մարզպետարանների, համայնքապետարանների հետ պետք է շատ սերտ աշխատել, որպեսզի մենք խնդիրները իմանանք նախապես և դրանց չծակելու ուղղությամբ աշխատենք, և ոչ թե խնդիրը ծակի, մարդիկ ստիպված լինեն իրենց ասածը բարձրաձայնելու այլ եղանակներ փնտրել։ Համեցեք, պարոն Պապիկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իհարկե մենք ամեն ինչ կանենք, որ մեր քաղաքացիներին գոհացնենք, բայց այստեղ հիմնավորվածության, յուրաքանչյուր բողոքի հիմնավորվածության խնդիր կա նաև, այսինքն երբեմն սակագնի իջեցման բողոքի մասին է խոսքը, երբեմն այն վայրերը, որտեղ ջրի հասանելիություն չի եղել անգամ խորհրդային տարիներին, այդտեղ ջուր հասցնելու խնդիրն է, բայց նաև որ պետք է ժամանակին դիմել ջրօգտագործողների ընկերություն, ներկայացնել հայտ, որպեսզի կարողանան ապահովել ջուր, այսինքն առանց հայտ ստանալու, բողոքել, որ մենք ջուր չունենք, իրենք ուղղակի չեն կարող ջուր ունենալ։ Խնդրում եմ մեր քաղաքացիներին ուղղակի պարտաճանաչ լինել այս հարցում, համագործակցել պատկան մարմինների հետ։ Այսինքն հայտերը այսօրվանից ամբողջ սեզոնի համար պետք է ներկայացվեն։ Պարոն վարչապետ, ունենք կառավարության որոշում, երբ է սկսվում ոռոգման տարին, բայց հաշվի առնելով, որ վերջին տարիներին ավելացել են ջերմոցային տնտեսությունները և նոր մշակաբույսեր են ավելացել, հաճախ ջրի կարիքը, այդ թվում նաև տնկարկման հետ կապված, ջրի կարիքը լինում է ավելի վաղ, չլինելով համապատասխան, այսինքն կառավարության որոշմամբ ժամկետից շուտ անգամ, եթե հայտ լինի, ջրօգտագործողների ընկերությունները ելք կգտնեն ու ջուր կտրամադրեն, առանց համագործակցության հնարավոր չի ստանալ ջուր ու անել տնկարկ։ Իսկ համայնքի ղեկավարները պետք է դա անեն, համայնքների ղեկավարները, թե հենց ջրօգտագործողները պետք է դիմեն։ Ոչ, խոսքը վերաբերում է անհատ տնտեսություններին, սուբյեկտներին, ովքեր դրա կարիք ունեն, իրենք ջրօգտագործողների ընկերությունների հետ պայմանագրեր ունեն, շահառուներ են, և իրենց հարաբերությունները կարգավորում է դրանով, պիտի դիմեն ջրօգտագործողների ընկերություն ու ստանան համապատասխան ջրաքանակը, որ պատկերը նաև ջրային կոմիտեի համար ի սկզբանե պարզ լինի։ Շատ լավ, այստեղ կարծում եմ էլի մենք բախվում ենք նույն խնդրի հետ, երբեմն կան
պարզ ընթացակարգեր, որոնց մասին մարդիկ տեղյակ չեն լինում և տեղեկացված չլինելու պատճառով ծագում են խնդիրներ և կարծում եմ, որ պետք է լուսաբանել ուղղակի, թե ինչը ինչի համար է տեղի ունենում և դա շատ կարևոր է, այսինքն տեղեկացվածությունը մարդը նաև որոշակի իր համար անհրաժեշտ ընթացակարգերին պետք է տիրապետի, որպեսզի չգա ժամանակ անցնի, հետո ստիպված լինեն ամենատարբեր ձևերով իրենց պրոբլեմը բարձրաձայնել և մենք գնանք էլի հետին թվով որոշումներ կայացնենք, որը համ մեզ համար է պրոբլեմ, համ գյուղացու համար է պրոբլեմ, ընդ որում կապ չունի, խաղողագործ, ծիրանագործ, թե որևէ այլ ոլորտի ներկայացուցիչ։ Այնպես որ իսկապես կարծում եմ այդ երկխոսությունը, որ կարծես թե սկսել ենք, պարոն Քերոբյան, այդ երկխոսությունը պետք է այս սեզոնին պետք է գյուղացիների հետ կապը շատ լուրջ ապահովի, որպեսզի մենք խնդիրները գույքագրենք։ Ընդ որում նաև այդ էլ կապ, պարոն Պապիկյան, տեսեք, ազնիվ պետք է ասել, թե որ խնդիրն է, որ մենք հրատապ կարողանանք լուծել, որ խնդիրն է, որ ավելի երկարաժամկետ լուծում է պահանջում, ձեր նշած դեպքը, երբ որ երբևէ ոռոգման համակարգ չի եղել, այդտեղ ոռոգման համակարգ հասցնելու պահանջը և հարցարձակ լեգիտիմ է, իհարկե լեգիտիմ է, բայց դա լուծելու համար, դա այո, այո, համեցեք բանկերը։ Վարչապետ, իսկապես հարցը շատ լուրջ է և գիտեք ջուրը թե անվտանգությունը, թե գյուղատնտեսությունը, թե տուրիզմը, թե էներգետիկա և շատ լուրջ և ֆունդամենտալ մոտեցման կարիք ունի։ Երեկվա մեր հանդիպումից հետո Գյումրի Շիրակի մարզպետարանում ես նաև հանդիպում եմ ունեցել Ազատան համայնքի ղեկավարության հետ և քննարկել ենք կարգավորիչ ջրամբար, որը շատ փոքր ներդրումով թույլ է տալու մոտ 600-ից 1000 հեկտար լրացիչ ոռոգվող հողատարածք ունենալ։ Կարծում եմ, որ շատ լավ օրինակը և կարելի է կոչ անել բոլոր համայնքներին և այստեղ խնդիրը այն է, որ երբեմն ինչ-որ պրոյեկտի շահառու հանդիսանում են մի քանի համայնք միասին համագործակցված, այսպիսի փոքր պրոյեկտները ներկայացնեն մեզ և մենք էլ փորձենք հնարավորինս արագ արձագանքել ու այնպես անել, որ նույնիսկ այս սեզոնին մենք ոչ թե խնդիր գույքագրենք, այլ լուծում գույքագրենք, դրա համար առաջարկում եմ, որպեսզի մենք կոչ անենք այս հրապարակային բոլոր համայնքներին փորձել ներկայացնել այն խնդիրները, որոնք կան փոքր ջրամբարների տեսքով կամ ոռոգման գծերի տեսքով, մենք էլ ամեն ինչ անենք, որպեսզի արդեն իսկ այս սեզոնին կարողանանք օգտակար լինել իրենց։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, սակայն մենք ունենք մեկ հարց դրամփակ ռեժիմով քննարկելու։